Բարի երեկո, Շանթի եթերը շարունակում է հորիզոնը։ Աշխատանքայինացով Ղազախստանում գտնվող վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօր մասնակցել է Եվրասիական միջկառավարական խորհրդի նիստին։ Արարողակարգային լուսանկարահանումից հետո տեղի ունեցել Եվրասիական միջկառավարական խորհրդի նիստը նախնեղ, ապա online վարձկազմով, որի ժամանակ վարչապետը ելույթ է ունեցել։ Հարգելի գործընկերներ, անցած ժամանակահատվածի գլխավոր արդյունքների շարքում ես կառանձնացնեի միության մինչև 2025 թվականը զարգացման ռազմավարության վերջնական հաստատումը։ Հուսով ենք, որ ընթացիկ տարին արգասաբեր կլինի ինտեգրացիայի զարգացման փաստաթղթում արտացոլված ուղղությունների հետագա իրագործման տեսանկյունից։ Այս առումով կցանկանայի ընդգծել այն միջոցառումների կարևորությունը, որոնք ուղղված են բարձր և մասնավորապես թվային տեխնոլոգիաների ոլորտում համագործակցության հետագա զարգացմանը։ Հայաստանը ավանդաբար ակտիվորեն մասնակցում և աջակցում է միության թվային օրակարգի ստեղծման և իրագործման գործընթացին։ Մենք ողջունում ենք այսօրվա նիստի շրջանակում թվային համաժողովի անցկացումը, որին ես սիրով մասնակցեցի։ Վստահ եմ, որ այսօրվա համաժողովը կարևոր ներդրում կունենա մեր երկրների միջև բարձր և թվային տեխնոլոգիաների ոլորտում համագործակցության առաջնահերթ ուղղությունները և արդյունավետ գործիքակազմը որոշելու հարցում։ Այս թեմայի համատեքստում գոհունակությամբ կցանկանայի նշել, ճանապարհորդում ենք առանց COVID-19-ի բջջային հավելվածի փորձնական ծրագրի հաջող մեկնարկը։ Փետրվարի 1-ին մեկնարկած այս նախագիծը թույլ տվեց մեզ գտնել փոխընդունելի լուծումներ Հայաստանի, Բելարուսի և Ռուսաստանի միջև ուղևորափոխադրումների խնդրի վերաբերյալ, ինչը բավական կարևոր սոցիալական և տնտեսական նշանակություն ունի մեր երկրի համար։ Ակնհայտ է, որ այս նախագիծը կարևոր է նաև կորոնավիրուսային վարակի տարածման ռիսկը նվազեցնելու տեսանկյունից և կարևոր տեղ է գրավում համավարակի դեմ պայքարի ուղղությամբ ձեռնարկվող միջոցառումների շարքում։ Մինչ այդ վարչապետը մասնակցել է Ալմատի Digital Forum միջազգային համաժողովին, այն անցկացվում է թվային Վերբեռնում՝ թռիչք դեպի նոր իրականություն խորագրով։ Ֆորումին մասնակցել են Եվրասիական տնտեսական միության անդամ երկրների և ԵԱՏՄ դիտորդ պետությունների կառավարությունների ղեկավարները, Եվրասիական տնտեսական հանձնաժողովի կոլեգիայի նախագահը, ԱՊՀ գործադիր կոմիտեի ներկայացուցիչները։ Փետրվարի 4-ին և 5-ին Հայաստանի պետական սահմանի հայ-ադրբեջանական շփման գծի ամբողջ երկայնքով պահպանվել է կայուն օպերատիվ իրավիճակ։ Սահմանային միջադեպեր չեն գրանցվել։ Գորիսկապան միջպետական ավտոճանապարհի Որոտան Դավիթ բեկ հատվածում ևս սահմանային միջադեպեր չեն գրանցվել։ Արցախի պաշտպանության բանակի մամուլի ծառայությունը հրապարակել է ևս 52 զոհված զինծառայողի անուն։ Հորիզոնը ցավակցում է զորակցությունը հայտնում զոհվածների հարազատներին։ Չեխիայի խորհրդարանի արտաքին հարաբերությունների կոմիտեն կոչ արել Ադրբեջանին վերադարձնել մնացյալ գերիներին։ Կոմիտեն համապատասխան փաստաթուղթ է ընդունել, մասնարարապես Լեռնային Ղարաբաղի հակամարտության առնչվող բանաձևում ողջունելով հրադադարի հաստատումը, խորհրդարանականները ափսոսանք են հայտնել Ադրբեջանի կողմից գերիների վերաբերյալ կետը չկատարելու կապակցությամբ։ Պաշտպանության նախարարության շենքի մոտ այսօր նորից հավաքվել էին անհետ կորած զինծառայողների ծնողները, նրանք արդեն 4 ամիս է իրենց զավակներից լուրջ չունեն և պահանջում են, որ այսօր անպայման նախարար Հարությունյանը ընդուներ իրենց։ Հակառակ դեպքում որոշել էին գնալ նախարարի տուն և նրան այնտեղ սպասել։ Նրանց խոսքերով ԴՆԹ անալիզների միջոցով անհետ կորածների մի մասը գտնվել է, ծնողների մի մասն էլ համոզված է, որ զավակները ողջ են և գտնվում են գերության մեջ, քանի որ անհետանալուց հետո նրանցից զանգեր են ստացել։
թողան պատասխան տան։ Մենակ տանելու տերն էին։ Արդեն 115 օրա չունենք ոչ մի լուր, 115 օր։ Թե կառավարության շենք են գնում, թե որտեղ գնում եք միլիցիայը բերում են շրջափակում։ Են ի՞նչ, մենք վայրենի գազ անենք, չենք հասկանում։ Խեմ տենց շրջափակում ես։ Մենք որ երեխեք ենք պահանջում, սխալ բան ենք անում, մեր երեխեքին ենք ուզում։ Մենք երեխա ենք տվել, ով ուզում է պաշտոնի նստի կամ էլ ասենք ճանաչելի մարդ լինի, խոսում է անհայտ գերիների, անհայտների մասին կամ զոհվածների կամ գերիների մասին։ Իմ երեխու համար ես թույլ չեմ տալիս, ախպեր, խիեն քաղաքացնում իմ երեխու։ Բերեք նորմալ բոլորին, բերեք, որ մեր երեխեքն են, բերեք բացանենք։ Ոչ թե գանգստեր աղաղոտի ցիրիկուն կանենք, սպասենք, խնդրենք, որ նախարար տենանք, որ չենք տեսեք։ 115 օր իրանք մեզի զրկել են ապրելու իրավունքից։ Մենք չգիտենք ապրում ենք թե ինչ է։ Այսինքն այնքան որ շնտի գոյատևում ենք, չենք ապրում։ Այնուհետև ակցիայի մասնակիցներին ընդունել են նախարարի օգնականը, սակայն ծնողները ցանկացել են անձամբ նախարարին հանդիպել, նրանք կար ժամանակով փակել են նախարարության մուտքերը, ապա ակցիայի մասնակիցներին հրավիրել են պաշտպանության նախարարության ընդունարան, նրանց այս անգամ էլ ընդունել է նախարարության մեկ այլ աշխատակից, լսել նրանց և փոխանցել, որ նախարարը շենքում չէ, նրան հանդիպելու համար պետք էր նախորոք տեղեկացնել։ Քիչ առաջ ծնողները Շանթ Նյուզին հայտնել են, որ նախարար Հարությունյանը եկել է նախարարություն, սակայն իրենց չի ընդունել, ծնողները դադարեցրել են հավաքը, հեռացել են նախարարությունից։ ՅՈՒՆԵՍԿՕ-ն հույս է հայտնել, որ առաջկայում տեղի կունենա նախնական առաքելության այցը Լեռնային Ղարաբաղի և Ադրբեջանի հարակից շրջաններ, կազմակերպության ներկայացուցիչը ասել է, որ ուղևորության վերաբերյալ քննարկումները շարունակվում են և իրենք հուսով են, որ առաքելությունը կկայանա մոտ ժամանակներում։ Կազմակերպության գլխավոր քարտուղարը ավելի վաղ պատրաստակամություններ հայտնել առաքելություն ուղարկել Արցախ պատմամշակութային ժառանգության վերականգմանը աջակցելու համար։ Բարձրագույն կրթության և գիտության մասին օրենքի նախագիծը այսօր քննարկվել է ազգային ժողովի համապատասխան հանձնաժողովում։ Ներկայացնելով օրինագիծը, նախարար Վարամ Դումանյանը որպես գերակա ուղղություններ նշել է գիտական կազմակերպություններին տրվող ազատությունը, գիտություն աշխատաշուկա խզումը վերականգնելը։ Պատգամավորների հարցերը հիմնականում վերաբերել են բուհերի կառավարման խորհրդների ձևավորման դրույթին, որը դժգոհություն էր առաջացրել բուհերի շրջանում։ Ըստ այդմ բուհերի կառավարիչները նշանակվում են մինչև 5 տարի ժամկետով։ Սա նախարարի համոզմամբ չի վնասում բուհական ինքնավարությունը։ Այն փաստը, որ դուք ԵՊՀ-ի խորհրդի նախագահ եք, այլ ոչ թե այլ բուհեր, դա արդեն իսկ իր մեջ այդ դրույթը ներառում է, դուք էլ գիտեք, որ դա այդպես է։ Սակայն ինչպես վերակենդանացնել զբոսաշրջությունը, մասնագետները առաջարկներ ունեն, պետք է թիրախ դարձնել 2021-24 թվականներին զբոսաշրջիկների թիվը կրկնապատկել է, ծրագրեր մշակել, օգտագործել բոլոր դիվանագիտական խողովակները, սփյուռքի ներուժը, պետք է մտածել նաև բարձր որակավորում ունեցող կադրային բազայի մասին։ Հյուրանոցների և հյուրընկալության կառավարման վկայագիր շներող ծրագրի ղեկավար Զեյթունցյանը ներկայացրել այն նախագիծը, որը ամերիկյան համալսարանի հետ է մշակվել։ Հայաստանի ամերիկյան համալսարանը այս օրերին, երբ կովիդը, ինչպես նաև պատերազմը Հայաստանում, լրջագույնս ազդել է զբոսաշրջության զարգացման վրա, սկսել ենք մի ծրագիր, որը հյուրընկալության և հյուրանոցային ոլորտի կառավարման վկայագրի ծրագիրն է։ Սա 13 ամսվա 2 կիսամյակային ծրագիր է, և սրա նպատակն է այնպես անել, որպեսզի տնտեսության այս ճյուղի անկման հետևանքով տեղի չունենա կարողությունների մշտական օրոստ, հաճախ այդպես պատահում է, երբ մի ոլորտ սկսում է շատ, ուրեմն անկում ապրել, այդ ոլորտի աշխատակիցները եւ մասնագետները սկսում են աստիճանաբար փոխել իրենց մասնագիտությունները, եւ երբ զբոսաշրջությունը յետ վերադառնա, իսկ զբոսաշրջությունը վերականգնվելու հակում ունի, այդ դեպքում հաճախ կարող է պատահել, որ մեր հյուրանոցային տնտեսությունները եւ զբոսաշրջության ոլորտը այլևս չկարողանան ունենալ այն մարդկային կադրերը, որոնք հարկավոր են։ Այս ծրագիրը ամերիկյան
համասարանի հենց այդ ծրագիրն է, որը ուրեմն ֆինանսավորվում է Մանուկյան Սիմոն հիմնադրամի, Հանձինես հիմնադրամի նախագահ Քրիստին Սիմոնի կողմից ոլորտին աջակցություն ցուցաբերելու համար։ Շատ մեծ ուրեմն ձեռքերով է ուսումը լինելու, հատկապես հյուրանոցային ոլորտի աշխատողների համար։ Կա այսպեսի մի ասացվածք, որ երբ ժամանակները լավ են, կարելի է գովազդել, եւ իսկ երբ ժամանակները վատ են, պետք է գովազդել։ Սա անդրադառնում է նաեւ կարողությունների զարգացման վրա։ Հիմա այն ժամանակն է, որ մենք համալսարանով որոշել ենք այս առիթը օգտագործել, եւ մեր նպատակն է հենց այս օրերին օգնել, որպեսի ոլորտը չկորցնի իր հիմնական աշխատողներին։ Վերադարձ ծրագրի շրջանակներում Երևանի պետական բժշկական համալսարանում բացվում են հակնավոր ուսուցիչների, բժիշկների անունները գրող լսարաններ։ Այսօր լսարաններից մեկը անվանակոչվել է վաստակավոր բժիշկ ուրոլոգ Ռոբերտ Քարամյանի անունով։ Կարևորելով համալսարանի կողմից ուրոլոգների պատրաստման գործընթացը, Քարամյան ընտանիքը այս ուսումնական տարվանից սահմանել է կրթաթոշակ, փոխհատուցվի Սյունիքի մարզի Կապան համայնքի ուրոլոգիա մասնագիտությամբ սովորող 3 օրդինատորի ուսման վարձավճար։ Քրտնաջան աշխատանքով շարքային բժշկից մինչև հանրապետության վաստակավոր բժշկի պատվավոր բժշկան արժանացած մարդու այսպես արժևորման մի փոքր դրվագեր, որ անշուշտ իր ընտանիքի անդամների համար եւ նամանավանդ որպես որդու իմ համար խիստ կարեւոր է եւ խիստ պարտավերեցնող։ Վերջին մեկ օրում Հայաստանում գրանցվել է կորոնավիրուսի 158 նոր դեպք, ինչը կազմել է թեստավորվածների 5.5%-ը, գրանցվել է 2 մահ, վարակակիրների մահերի ընդհանուր տիպը ասել է 3888-ի 779 այլ պատճառներով։ Այսօրվա դրությամբ փաստացի հիվանդ է համարվում 4488 մարդ։ Այսքանը կհանդիպենք ժամը 20-ին։